Սահմանի վրա ո՞նց կապրեք։ Եթե ստեղ ես եմ, այնտեղ ռուսը, երկու քայլենկոմ ադրբեջանցի։ 72-ամյա Անահիտ Ալեքյանն է, ամեն օր պատուհանից տեսնում է ադրբեջանական ուժերի տեղաշարժը, ասում է ադրբեջանցիներն իրավունք չունեին մտնել գյուղ։ Շուրնուխցի այս կինը հարցեր է բարձրաձայնում, բայց այդպես էլ պատասխաններ չի ստանում։ Ինչ են մտել։ Եթե իրանք 89 թվի մայիսին լրիվ ադրբեջանցիները իրանց բնակարանների գումարները ստացել են, գնացել են, հլա քանի հեկտար հողի բանը գումարն են ստացել, ինչ են եկել, ինչ են փակել մեր կենտրոնական ճանապարհը, որ ոչ կարողան մենք գորիս գնանք, ոչ ղափան գնանք, այլընտրանքային ճանապարհ, ինչ այլընտրանքային ճանապարհի մասին է խոսքը, ձուն է կապսկի անգամ Տաթևի ճանապարհը չի աշխատելու, ինչ մնաց էս քերծի վրա, որ էս նեղությամբ մեքենան զորով անցնում, ձուն է կամ մենք ավարի հետևից, ոչ կարողանալու ենք Գորիս գնանք, ոչ կարողանալու ենք Ղափան գնանք։ Տիկին Անահիտը միայնակ է ապրում ուրիշի տանը, նոյեմբերի 9-ից հետո Հայաստանի սահմաններին նոր իրադրություն է ստեղծվել և Տիկին Անահիտի երկհարկանի տունը հայտնվել է ադրբեջանցիների վերահսկողության տակ, կնոջ եկամտի միակ աղբյուրը ստացած կենսաթոշակն է 26,000 դրամի չափով։ Ես հիմա ստեղ եմ ապրում այս խոնավության մեջ, ձունը հալել էր, ամբողջ տունը ջրի մեջ էր։ Իսկ կառավարությունը ձեզ փոխածություն… Կառավարության մասին խոսքը, մի 68,000 գումար էին տալի, հիմա էդ էլ չեն տալիս, արդեն 5-6 ամիսա, թե կլինի, թե չլինի, աստված գիտի։ Հիմա ում տանն եք ապրում, ինչքան եք վճարում ես տան համար։ Դե իր ասելով, եթե ինքը այնտեղ վարձով ապրում, նեղն ընկավ, կարող է 20,000 ինձնից գումար ուզի, եթե նեղն ընկավ։ Եկամտի ինչ աղբյուր ունեք։ 26,000 թոշակ։ Ուրիշ ոչինչ։ Ոչինչ։ Տիկին Անահիտն Արմլուր լրատվականի հետ զրույցում թախիցով հիշեց իր երկհարկանի տունը, բայց չնայած սրան, Շուրնուխի բնակիչը հայտարարեց, որ ոչնչից և ոչ ոքից չի վախենում։ Իմ երկու հարկանի մեջ շենք էր, արևը մեջը, ստեղ արև չի ընկնում, մենակ ստեղ մի երկու ժամ արև առնում, այնտեղ խոնավության մեջ, պտի յոլա գնանք, մինչև երբ չգիտեմ։ Վախենում եք գիշերները։ Ումից վախենում։ Ես 90-ականների կռիվներին մասնակցած մարդ եմ։ Ումից վախենամ։ Ես ոչնչից, ոչ մեկից չեմ վախենում։ Թող մեկը դուխը հերիքի մտնի ստեղ։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Շուրնուխից, հատուկ Արմլուր լրատվականի համար։